Առողջապահության համաշխարհային կազմակերպությունը հայտարարել է Էբոլայի համաճարակի ավարտի մասին, որը նախորդ 2 տարիների ընթացքում Արևմտյան Աֆրիկայում ավելի քան 11,300 մարդու կյանք էր խլել։ Միավորված ազգերի կազմակերպությունը այդ մասին հայտարարեց Ժնևում կայացած մամուլի ասուլիսի ժամանակ, նշելով վարակի ազդեցության տակ գտնվող վերջին երկրի՝ Լիբերիայի Էբոլայից 42 օր զերծ լինելու մասին։ Սակայն մամուլի ասուլիսից ընդամենը ժամեր անց ազգային անվտանգության բյուրոյի խոսնակ Ֆրանսիս Քելլին հայտարարել է, որ Սիեռա Լեոնեի հյուսիսային Քամբիա գյուղում մահացած կնոջ մոտ Էբոլայի վարակ է հայտնաբերվել։ ԱՀԿ-ի ռիսկի գնահատման և մարդասիրական օգնության բաժնի նախագահ Ռիկ Բրենենը Էբոլայի համաճարակի ավարտի մասին խոսելիս այնուամենայնիվ զգուշացրել էր վարակի սկսվելու ռիսկի առկայության մասին։ This is an important milestone and a very important step forward. Սա կարևոր շրջան է և շատ կարևոր առաջընթաց մի քայլ, սակայն մեր գործը դեռ ավարտված չէ, քանի որ Էբոլայի բռնկման հավանականությունը դեռ առկա է։ Վարակը շարունակում է պայքարել բուժվածների օրգանիզմի հեղուկ պարունակության մեջ։ Այն կարող է գրեթե 12 ամիս ապրել դրանով նախկինում վարակված տղամարդկանց սերմնաբջիջների մեջ։ ԱՀԿ-ն Էբոլայի վարակի փոխանցումը ավարտված է համարում, երբ երկիրը առանց վարակի նոր զարգացման 2 շրջանի միջով է անցնում՝ յուրաքանչյուրը 21 օր տևողությամբ։ Այնուհետև այս երկրները 90 օր բարձր հսկողության տակ են դրվում։ Սիեռա Լեոնեի պետական մարմինները փորձում են գտնել մահացած կնոջ հետ շփման մեջ գտնված բոլոր անձանց։ Նշանակվել է հատուկ խումբ այս դեպքի հետաքննության համար։ Երկրի որոշ շրջաններում կհայտարարվի կարանտին։ Ստելա Գրիգորյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոնից։ Presley, come here we are.